այստեղ է ստեղծել իր փոքրիկ անկյունը, որ մարզական է կոչվում, բայց ուզում եմ հասկանալ, իրականում Արսեն, դու այս փոքրիկ անկյունը, որը եւ Հայաստան է հիշեցնում այցելուների համար, եւ իհարկե նաեւ քո ողջ մարզական կենսագրություն է։ Շատ մեծ էներգիա եւ հոգի եմ դրել ռեստորանի մեջ, որ կառուցել եմ։ Ճիշտ է, հեշ կապ չեմ ունեցել ռեստորանի հետ, բայց միշտ երազանք եմ ունեցել, որ ունենամ պիցայանոց եւ ինքս սարքեմ պիցա։ Միանգամ ստեղծել եմ սպորտային, ներկայացնելով իմ սպորտային կարիերան, ոչ ամբողջ նկարներն են, որ փակծված են։ Սա գոարի նախաձեռնությունն է։ Գոարի նախաձեռնությունն է, որ ես հեչ մտքովս չերել անցել։ Ներկայացրել եմ մեր ճիշտը Մուհամեդ Ալի նկարն եմ դրել մահվանից հետո որպես հարգանքի պահ Մուհամեդ Ալին, բայց ավելի ուրիշ մեծ բաքսյորներ կան, որ իրենց նկարները շուտով կնեն պատին։ Քո կուրքը ով է եղել բրսկամարտում։ Կուրքը բառը շատ չեմ սիրում, որովհետև ուղղակի ումենամարտերն է ավելի քո համար հաճելի եղել դիտել, ես ու ինչ որ բաներ նաև ընթորնակել, սովորել որպես բրսկամարտիկ։ Հարգանք դեպի մեծ բրսկամարտիկը, ով է եղել։ Հաթևոսյան ջան, միշտ ասել եմ, որ մենք մեծ արժեքներ ունենք, որ չենք տեսնում, այսինքն չենք գնահատում, բայց իմ համար միշտ եղել է, չնայած որ մեդիայով աշխարհահռչակ, իմ համար աշխարհահռչակ, բայց պրոֆեսիոնալ աշխարհում չճանաչված մեր Իսրայել Հակոբ Կոխյանը, որ իմ համար լեգենդարնի բաքսյորը, լեգենդարնի, որ եթե ես նկարն ունենայի Իսոյի, կխփեի մեծ հաճույքով ստեղ չունեմ։ Ուրեմն ես խոստանում եմ այդ Իսրայել Հակոբ Կոխյանի նկարը, լուսանկարը ես քեզ ուղարկեմ անպայման այստեղ, որպեսզի քո երազանքներից մեկը իրականություն դառնա։ Երկու լուսանկար քո մենամարտերից հաղթական, հիշում ես այդ պահը։ Շատ տպավորիչ պահեր է, որովհետև պրոֆեսիոնալ կարիերան շատ արագ անցնում ու այն ժամանակը, որ տրամադրում է սկզբից, բերում հասցնում է վերջը, դա հենց այդ վերջի արդյունքն է, որ դու ստանում ես, որը որ տպավորիչ է։ Ո՞վ է մրցակիցդ։ Գիտես, մի բանը, որ ես չեմ հիշում, կցեմ բոքսի վրա, ասեմ, բոքսի հերնանից եմ, չեմ հիշում, հիշողությունը լավ չէ։ 2004 թվականին Տուլոն քաղաքում առաջի գոտին շահեցի, 2005-ին պաշտպանեցի դիտխոսը։ Նրանից հետո արդեն WBA-ի վարկանիշով Ճապոնիա Օզակա քաղաքում մենամարտ արեցի, ճապոնացու հետ հաղթեցի, հետո կարիերան թողեցի։ Լավ, հիմա պիտի խնդրեմ դու հագնես քո պիցայի խալաթը, ինչպես ասում ես։ Ոնց ես Մարվին Ագլերը։ Գոքնոց, այո, եւ կպատրաստես մեզ համար պիցա։ Մեծ հաճույքով։ Փորձեմ պատրաստեմ։ Իրեք անգամ եղել է Ֆրանսիայի չեմպիոն պիցայի, այսինքն ակրոբատիկ շարժումներով, արագությամբ, մի ռոպեմ պիցան քանի ռոպեմ կպատրաստի։ Դու իրանից ես սովորել պիցա պատրաստել։ Ամեն պիցայոլից ես մի բան սովորում եմ։ Մի քանի վարպետ եմ ունեցել, հիմա երկուսն է հետևն են, խոհանոցում են։ Լավ, հիմա դու պիտի պատրաստես պիցան։ Բա մեծ հաճույքով։ Հեսա մի հատ 0-ից կսկսեմ ես, ձեռքերս լվամ։ Օկտավ, ճու մը լեսը ֆեր ունը պիզա մաթեմատիկ կոմսա օմանջ։ Եվ այսպես բարեկամներ, ինչպես բրսկամարտում են սովորաբար հայտարարում, ռինգ է դուրս գալիս 72 կիլոգրամ քաշային Արսեն Խաչատրյանը, հիմա արդեն փոխվել է այս ամենը, եւ այսպես խոհարարական սեղանին է մոտենում արդեն 80 կիլոգրամ քաշային Արսեն Խաչատրյանը։ 75.5 կիլոգրամ քաշային Արսեն Խաչատրյանը։ Մարզաշխարհի ժառանգաբար փոխանցված համառությունն ու նպատակասլացությունն այն գործարար աշխարհում Արսենին ապահովել տնտեսական հաջողություններ։ Իսկ հային հատուկ աշխատասիրությունը հայրենիքից մեկնող յուրաքանչյուր մեր հայրենակցի ամենամեծ երաշխիքն է դրսում հաջողության հասնելու համար։ Արսենի ֆրանսիական ճակատագիրը ասվածի լավագույն վկայություններից է։ Ինքը շատ բարի ու ներքին աշխարհ ունի, որ իրան պետք է ճանաչել։ Ճանաչման տարիներ, ճանաչելու այդ մեկ տեղ տեսել եմ իր աշխատասիրությունը, ինքը այս ռեստորանի գործ ունենալուց հետո ինքը շինարարական գործի մեջ ա եղել, շատ դժվար, շատ ծանր,
ու դրանից հետո աշխատելով, ձեռք բերելով միջոցներ, որ այսօր ինքը այսօր ձեռք ավել էս ամեն ինչը, այդ ամեն ինչը շատ հեշտ չի եղել։ Ես որ Հայաստանում եմ, երբ Արսենը եկավ աստեղ, ես գնտաբեդ եմ այո սպանագից, իմա թոշակար, այն ժամանակ, որ ինք ասավ Մարսելը, ես էլի Հայաստանում եմ զարայության մեջը, բայց որ վերադարձավ իմ մայրենիքը Մարսելից, իրան անունը մենձ արձագանք ուներ, այսինքն ես այն Արսենը, որ ճանաչում եմ Հայաստան, տեսնում ենք, որ աստեղ նույնը եղինակով ավելի լավ, ոնց ասեմ, անկիստացած վիճակում, ուզում եմ ասել, որ դարիները անցել են, իհարկե, եւ ցերկդվող բոլոր հայերին, որ անդիպում են իրան, որ օգնությունը բա խնդրում են իրանից, ես գիտեմ, որ ինքը անունը Արսենից ասես Բարսելում ասենք վարագված է, ինչպես մի մարդ Հայաստանից եկավ, մի շամպիոն, հա, Եվրոպայի շամպիոն, եւ այս մարդը, եթե մի բան մը պետք ունես, պատրաստ է քեզ օգնելու, էսի մենզա, այսինքն այն սպորտմեն դարձել է մենզավոքի մարդ եւ ասարագությանի համար շատ կարեւոր մարդ։ Այս պիցայի փուրը ես իմ ընկերների հետ ենք պատրաստել, ոնց որ ասում են, հոգի ենք դրել այս փուրի մեջ, զրոյից։ Այսինքն դու այս գործի մեջ ես պրոֆեսիոնալ դարձել։ Պրոֆեսիոնալ չեմ կարա դառնա, որովհետեւ պրոֆեսիոնալներ աշխատողներն են։ Միցան հանենք, վնաս, եւ անցնենք։ Ուես է մանիֆիկ Խաչատրյանի պատրաստած պիցան, որ կոչվում է Ռոյալ, նորը Պաուել, մոտի-մոտի, կես-կես։ Կես-կես պատրաստվեց, հիմա արդեն ժամանակն է համտեսել։ Բարեխորժակ։ Օբլես, ուրեմն Essa força. Oui, c'est bon, tout bien. Et on va parler de toi. Je peux lancer? Oui, merci. Ուրեմն, այս պիցան, որ սովորել եմ, այս պապիկից եմ սովորել, վարպետը ինքն է. Ինքը իտալացի է? Ինքը իտալացի նապոլիտեն է. Ուրեմն, Կլոդ Քրիստիոլո, ուրեմն, որ ունեցել է աշխարհահռչակ ռեստորան, որը կոչվում է Շևենսան Մարսելում, բացի որ Մարսելում է ճանաչված, Ֆրանսիայում է ճանաչված, լրիվ արտիստներին ինքը ընդունել է իր մոտ, Էդի Պիաֆ, Շարլ Ազնավուր, Ջոնի Հոլիդեյ, լրիվ աստղերին իր ռեստորանում գնացել եկել են։ Ես կխնդրեմ Կլոդ երկու բառով փորձի ներկացնել Արսեն Խաչատրյանին, ինչ կարծիքով մասին։ Կլոդ, իդի քեսկե վու պուե դիր դո մո սյուր Արսեն Խաչատրյան։ Alors Arsène, on a découvert un fils pour moi. Nous avons 4 ans que nous travaillons ensemble. On a mis notre amitié, notre amour, on est devenus des parents. Et je dirais sincèrement une fois de mon cœur. Bon, merci. Ce que je dis, c'est vrai. Et ça casse, merci, merci. Մայս արդեն 4 տարի աշխատում եմ ստեղ, շատ ուրախ եմ, որ ստեղ եմ։ Մեզ մի հատ ընտանիք համար բացահայտեցի մի ընտանիք, որ ինձ շատ հարազատ է ու իրան ծիծում եմ իմ տղու պես։ Բրավո Արսեն Խաչատրյան, շատ համեղ պիցա է։ Հավատացեք, անկեղծ եմ ասում, ոչ թե այսպես ուզում եմ հաջողանալ, պարզապես ասեմ, որ ընկերս նաև հրաշալի պիցա պատրաստել է, Այսքան էլ հեռուստադիտողներ, մեր հերթական հյուրը մի մեգալի պատմության շրջանակներում Մարսելում ապրող մեր հայրենակից քիքբոքսի Եվրոպայի չեմպիոն, պրոֆեսիոնալ բռնցքամարտի աշխարհի չեմպիոն Արսեն Խաչատրյանն է։ Կհանդիպենք։